Բարև ձեզ։ Բարև եք եկել։ Լավ է ստացվել դպրոցը։ Շնորհավոր։ Բարև եք եկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհավոր։ Նորից բարև։ Լեռնային մարզի Երիտասարդի Չարենցի անվան միջնակարգ դպրոց։ Փետրվարի 20-ից արդեն շահագործվում է։ Փետրվարի 20-ից։ Լավ։ Սպորտ դահլիճ ունենք ստեղ թե չէ։ Նոր նախագծում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք երեխեք։ Քիմիա, հա։ Այո։ Փորձ եք անում։ Ե՞րբ եք ստացել լաբորատոր սարքերը։ Անցած տարի ստացել ենք։ Օգտագործում եք, հա։ Այո։ Հավես, հա, սենց դասերը, լաբորատոր փորձերը։ Հիմա ի՞նչ փորձ եք անում։ Անում ենք ջրաստի պերօքսիդի քայքայում, արդյունքում ստանում ենք թթվածին և ջուր։ Փորձը կոչվում է փղի ատամի մածուկ, որովհետև այսպես որ թուրթուրուն բարձրանում է, հումորով այդպես են կոչում փորձը։ Կատարում ենք կատալիզատորի առկայությամբ։ Այսինքն արդյունքում ստանալու ենք ջուր և թթվածին։ Թթվածին գազ, այո։ Այստեղ օգտագործել ենք նաև կալիումի պերմանգանատ, որը նույնպես համարվում է կատալիզատոր, որի դեպքում ևս անջատվում է թթվածին գազը։ Շատ լավ։ Այս սարքն է շատ հետաքրքիր սարք է, պարոն վարչապետ։ Էս։ Էս, հա, Արդեն գիտենք, աչքեր մաքրելու սարք է։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Նստեք։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Օգտագործում եք լաբորատոր սարքերը։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում ստեղ։ Հիմա սա մագնիսական հոլ է, այս սև գույնն էլ մագնիս է, տակինն էլ մագնիսը, նույն նանոբևեռներն իրար վանում են, պտտվում է։ Հետաքրքիր է լաբորատոր սարքերով։ Շատ, շատ։ Հավեսով եք անում, թե զահլա է այդքան լաբորատոր սարք, էս կողմ բացել, փակել, տանել, բերել։ Չէ, անում են, իրանք էլ հենց փչանում են, սարքում են։ Շատ լավ է։ Քանի աշակերտ կա դպրոցում։ 93 աշակերտ։ Դե իմացա, որ ֆիզկուլտուրայի դահլիճ չունեք, էդ էլ կկառուցենք առաջիկայում, բայց նոր կորպուսի անհրաժեշտություն լինելու է դպրոցում։ Բուժկետ չունենք, շախմատի առանձնացված սենյակ։ Դե էս բանի, մի րոպե, գյուղի անունը, Այգեկի դպրոցի, թե չէ, Այգեկի դպրոցը չէր։ Որտեղ գնացել։ Որ էլի 2000-ականներին կառուցած դպրոց էր տենց։ Լավ է։ Ես եմ շնորհակալ։ Էլի ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կկառուցենք անպայման։ Բարև ձեզ, երեխեք։ Բարև ձեզ, նստեք։ Բարև ձեզ։ Ինչ դաս է։ Նստեք։ Անգլերեն։ Հա, ինչ լավ է, որ անգլերենը համակարգիչներով եւ այլն։ Սենյակների խնդիր ունեն այս։ Հա, բայց լավ է, ինտերնետից օգտվում, բառարաններ եւ այլն, հա, պրոյեկտոր։ Կենդանիների մասին եք անում։ Շատ լավ։ Ձեզ նոր գալիս է նորոգված դպրոցը։ Դե ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կկառուցենք, բայց դաշտ ունեք, չէ՞, բացօթյա։ Շատ լավ։ Ճաշարանն է, բայց իրանք դեռ Էսից լավ քաշած տնական արաղի հոտ է գալիս։ Հա, հասկացա։ Բայց խիտ տնական արաղով ափսոս չի։ Բա էս սենց իրավիճակներում եք սննդի հարցը։ 4 սնունդ են տալիս։ Հա։ Այստեղ խոհանոցի սարքավորումների հիմնական մասը դրսից է գալիս։ Մենք 4 սնունդը բանի մեջ է, չէ՞, ստանդարտի մեջ է, խնդրահարույց չի դա։ Ահա, էս է նախակրթարանն է։ Երեխեք, բարև։ Լավ եք, նստեք։ 4 աշակերտ ունենք նախակրթարան։ Է, քանի աշակերտ։ 6 աշակերտ։ Հա, շատ լավ։ Լավ է նորոգված նախակրթ։ Իսկ այստեղից առաջ որտեղ էիք գնում, գնում էիք։ Չէ, նախակրթարանում ինքն է գնացել։ Հա, շատ լավ, շատ ապրեք։ Այստեղ ինչ է։ Հա, ձերն է։ Դպրոցի հոր։ Հա, ելավ է։ Տաք անցման միջանցքում միացնել ենք մարզադահլիճ։ Այստեղ պետք է նայել, էլի նոր դասասենյակների կարիք կա, թե չէ։ Պետք է գնահատել։ Լավ ես։ Բարև ձեզ։ Նստեք։ Լավ ես։ Դե դեռ ֆիզկուլտուրայի դահլիճ էլ ինչ է պետք է ավելանա, Հա, այսինքն մի հատ փոքր կորպուս առնվազն կավելանա։ Ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կկառուցենք եւ մի փոքր կորպուս էլ կկառուցենք, որ դասասենյակները անհրաժեշտ չափի եւ բան լինեն։ Եթե հələ պետք է նայել, էլի կարող է ընդհակառակը բուժկետ բան տեղափոխել ստեղ, այնտեղ դասարաններին ավելի հարմար լինի, որովհետեւ բուժկետի համար մեծ տարածք պետք չի։ Օրինակ լաբորատորիաներին։ Լաբորատորիաները նեղվածք են, օրինակ կարելի է լաբորատորիաների համար այնտեղ 4 լաբորատորիա ենք, 5 լաբորատորիա ենք ունենում։ Ըստ էության 5։ Ահա։ Գյուղն էլ պետք է պարտավորվի, որ երեխեքը շատ են լինելու, որ դպրոցը մեծացնենք, չէ՞։ Ինչ շողակն համայնքի երեխեքն են այստեղ տալու։ Հա, դե ավելի լավ, ավելի լավ։ Բարև ձեզ երեխաներ։ Լավ եք, նստեք։ Լավ եք։ Ձեզ դուր գալիս է ձեր նորոգած դպրոցը։ Բա որտեղ եք դպրոց գնում այստեղից առաջ։ Ժամանակավոր կողքի դպրոց հաճախեցինք։ Կողքի գյուղ։ Չէ, ստեղ գյուղում դպրոց։ Գյուղում էլի դպրոց։ Հին դպրոցում։ Հա։ Բա հիմա այդ դպրոցը որպես ի՞նչ է ծառայում այդ շենքը։ Դատարկ է։ Ամբուլատորիա է եղել, հետո Աշխարհագրություն, հա։ Հարաշի։ Լավ եք, նստեք։ Ձեզ դուր գալիս է նորոգված դպրոցում ավելի հաճելի է, չէ՞, դասանել։ Հա, դեռ ֆիզկուլտուրայի դահլիճ էլ մի կորպուս է կկառուցենք դպրոցի համար, որ ֆիզկուլտուրայի դահլիճ լինի, դասասենյակ, լաբորատորիաների համար նոր սենյակներ լինեն եւ այդպես շարունակ։ Լավ եղեք։ Շենքը խնդիր չունի, չէ՞, սեյսմիկության բանի հետ կապված։ Այսինքն նորը կառուցելու անհրաժեշտություն չկա։ Պետք է ճիշտ ձևով բան անել, որ այս նեղվածություններից։ Բարև ձեզ։ Նստեք երեխաներ, բարև ձեզ։ Ինչի դաս է։ Մայրենի։ Շատ ապրեք։ Լավ է նորոգված դպրոցում։ Այո։ Դե հաջողություն եմ մաղթում, ապրեք։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Նստեք երեխեք, լավ եք։ Լավ է։ Ստեղ չեմ մտնում։ Բարև ձեզ։ Նստեք երեխեք, բարև ձեզ։ Լավ է նորոգված դպրոցում։ Շնորհավորում եմ, լավ եղեք։ Այնտեղ ստեղ էլ կողքն էլ դասարան կա։ Սենյակ ենք առանձնացրել, որ Հա, դե- ռեսուրս սենյակ մի քիչ ծառայի։ Հա։ Բարև ձեզ։ Գրադարանն է։ Գալիս են երեխեքը։ Գալիս են երեխեքը, կարդում են գիրք։ Հաստատ։ Շատ լավ, շնորհավորում եմ, լավ եղեք։ Հա, ստեղ ջեռուցման համակարգ ենք անցկացրել, որը շատ կարևոր է։ Ակնհայտ է, հա, որ նոր կորպուսի կարիք ունի դպրոց։ Այդ նոր նախագծում է, այս բոլոր կարիքները հաշվի ենք առնելու, այն հատվածում հողատարածք ունի դպրոցը, այնտեղ կառուցենք։ Առնվազն հիմա լաճ է կարող է։ Այո, Չէ, դե առնվազն հիմա մաքուր նորոգված հատվածում, այսինքն քանդուքար վիճակում պիտի գային երեխեքը, նորմալ վիճակում գալիս են, դաս են անում։ Դահլիճն էլ վատ չի, նորմալ 90 երեխայի համար նորմալ դահլիճ է։ Աթոռն է։ Ստեղ ենք դրել, որ առանց չունենք։ Հա, շատ լավ։ Ճիշտ եք արել։ Մեկը միշտ զբաղված չի, տարածքները պետք է ռացիոնալ օգտագործել իհարկե։ Ե՞րբ եք ստացել հեծանիվները։ Անցած տարի։ Պատրաստվում են, պարապում են երեխեքը։ Այստեղ այս հատվածը շատ լավ է ստացվել, դե դա դաշտն էլ շատ, ահա։ Այսօր առավոտվա եթերում, որ ասում եք կոմբինացված խաղադաշտեր, այս սենց դաշտեր նկատի ունեմ, որ համ բասկետբոլի բանը լինի, համ բասկետբոլի հնարավորություն լինի, համ ֆուտբոլի։ Ու այս ծածկով շատ լավ է։ Դե չի եղել, չէ՞, սա նոր է լրիվ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք, որոշեցինք ձեզ համար ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կառուցենք։ Ինչ կարծիքի եք։ Շատ լավ կարծիք։ Լավ բան ենք մտածել։ Չի լինում։ Եղանակային պայմաններից է լինում։ Հա, բայց այս դաշտն էլ արդեն սա գարունը բացվեց, ստեղ էլի ֆիզկուլտուրայի դահլիճի բացակայության պայմաններում էս արդեն ագին լավ է, որ կարան երեխեքը խաղան։ Ու մենք իհարկե այդ չափերն ա պետք մտածել։ Հա։ Բան այս հատվածում ենք կառուցելու, այս Ահա։ Այստեղ ֆիզկուլտուրայի դահլիճ ու կորպուս։ Պարոն վարչապետ, կողմեր մանկապարտեզ ենք Ստեղ։ Կասուրիչն է։ Հա, շատ լավ է, հոյակապ է։ Այսինքն ստեղ դառնում է կրթական կլաստերը գյուղի, հոյակապ այնտեղ մանկապարտեզ երեխեքն էլ ըստ անհրաժեշտության կարան օգտվեն։ Բայց հիմա այդ 100 կոմբինացված մարզադաշտ, որ ասում ենք պիտի կառուցենք, այդտեղ չափերն էլ մի հատ ստանդարտը պիտի որոշենք, թե ինչ չափերի, որ տարբեր չափերի չլինի։ Որն է միջազգային ստանդարտը մի հատ նայենք, մի տիպային նախագիծը ունենանք ու բոլոր տեղերը, բոլոր խոշորացված համայնքներում նայենք դպրոցներից հեռու, հնարավորին, այսինքն որ երկու հատ իրար մոտ սենց դաշտ ունենալու կարիք չկա։ Այսինքն համայնքի մյուս հատվածում, որ թաղերով, այնտեղ որտեղ պահանջարկը կա, էլի երեխեքը որտեղ պահանջում են, 100 հատ կկառուցենք։ Պարոն Վարդանյան, մի սենց դաշտ կառուցելու համար ինչքան ժամանակ պետք կլինի։ Մի 2 ամիս։ Հա, այսինքն արագ իրատեսորեն լուծվող խնդիր է։ Իսկ մի հատը մոտավորապես ինչ կարժենա։ Մոտավորապես, եթե մենք բան Սենց, հենց սենց, չափերը կարող է, այս թվում այս մի քիչ մեծ չի, թե էսը։ Չէ, 20-40 է եւ պլյուս հիմա որ նոր ենք նախագծում, հանդիսատեսի համար այս մի կողմում նախատեսում ենք տրիբունա, որ 20-40-ը ստանդարտ է, հա դե ուրեմն էս չափի պետք։ Իսկ ինչ կարժենա մի հատ։ 50-60 միլիոն։ Հա, հա։ Այսինքն 6 միլիարդով 100 հատ կարելի է կառուցել, լրիվ իրատեսական խնդիր է լուծելի։ 10 հատ մասնակցային բյուջետավորման ենք անում։ Հա, ճիշտ է, այդ էլ հետը։ 10 հատ էլ է ֆուտբոլի դաշտ 20-40 դրանով։ Բան ա պետք անել, պարոն Խուդացյան, միշտ սարքելիս անում ենք բանի, միանգամին բասկետբոլի զամբյուղներն էլ, վահանակներն էլ ա պետք դնել, որ համ բասկետբոլի համար ծառայի, համ ֆուտբոլի, էլի։ Դեպքում որ ֆուտբոլի են ուզում, իրանք են արհեստական խոտածածկով ֆեդերացիայի ստանդարտովն են անում։ Դրա վրա բասկետբոլ չի լինում խաղալ։ Դա ռեզինով եւ Հա, արհեստական։ օքեյ, լավ։ Մարզաձևերի Հա։ առանձնահատկություններ կա, Լավ։ Ուրեմն տենց դեպքերում կարանք բան անենք։ 3 անգամ 3 բասկետբոլ էլ մտածենք անենք մոտակայքում։ Օլիմպիական մարզաձև է եւ շատ հարմար է։ Ինձ թվում է սարքերն էլ են հիմա նույն այդ Ասցիկ բան ճամբարակում կա, չէ՞ որ պետք է նայենք։ Առայժմ երեխեք, լավ եղեք։ Տես, այս պրոբլեմին էլ պետք է առերեսվեինք, որ իմանայինք սենց խնդիր էլ կա։ Փաստորեն հանրապետությունում կարող է պարզվի դպրոցների մոտավորապես 30%-ը Հա, տեսա։ Տեսա։ Լավ ես։ Լավ, դուք լավ եք։ Հա, մերսի շատ։ Դե նայեցինք, որոշեցինք, որ ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կկառուցենք, մի հատ էլ փուչուր կորպուս կկառուցենք լաբորատորիաների համար, չէ՞։ Որ լաբորատորիաները լրիվ, այսինքն քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն, ֆիզիկա եւ ինֆորմատիկայի լաբորատորիաների համար առանձին կորպուս կկառուցենք եւ ըստ, այսինքն կնայենք էլ ինչ պահանջարկ կա։ Այս պահին նորոգել ենք երեխեքը նորմալ քաղաքակիրթ պայմաններում դասի կգան, մինչեւ դպրոցը կամբողջացնենք։ Կլինի տենց։ Մենք ենք շնորհակալ։ Գնացինք, լավ եղեք։ Բարև եղբայր։ Երեկ ստացել եմ նամակը էլի Չէ, բայց հրավիրում եմ, առիթը ստեղծվել է։ Ուր։ Հին հաղորդումներ ընկե ձեռքս։ Ձեր նամակն էլ եմ ստացել այսօր նամակագիրների հանդիպման օրը։ Հին հաղորդումներ նայում եմ, չէինք սպասում են, դե ինձ հարցնում են ով ա եղել ձեր տանը, էս եղել ա, Նիկոլն եղել ա, ասում եմ չէ, հրավիրել եք չի եկել, ասում եմ չէ, առիթ չի եղել։ Հրավեր ընդունեցի, այսօր չեք, բանի մեջ ենք, մարդիկ, չէ, չէ, մարդիկ չեմ կարող սպասեցնել։ Մի ուրիշ առիթով խոստանում եմ կգամ։ Այսօր գրաֆիկի մեջ ենք, էլի։ Իսկ այդ բանը նորից նամակի հետ կապված մակագրել եմ, ժողովրդին ասել եմ, որ ժամկետ ունենք, լուծենք։ Համեցեք։ Ես համը Հոլանդիայի քաղաքացի եմ, համը Հայաստանի։ Լավ։ Եկել եմ այստեղ, այնտեղի ազգի մեջ ուրիշ ազգանուն է, անուն ազգանուն է, Հայաստանում ուրիշ անուն ազգանուն է։ Ես ունեմ լրիվ փաստաթղթերը, որ օրինական ձևով նույն մարդն եմ, Հայաստանում 88 թվին փոխել եմ։ Ինչ եք ուզում անենք, ասեք։ Հիմա արդեն 4 ամիս է, ինձ տանում բերում են, քննչական ուղարկում է դատախազություն, դատախազություն։ Դե պետք է նայեն ձեր հարգելի բարեկամ։ Հարցումը տվել են։ Դե եղբայր, մենք մեղավոր չենք, որ դուք երկու ազգանուն ենք, պետք է նույնականացնենք, որ լուծենք հարցը։ Դե ինչ անենք։ Դե բանի ազնիվ խոսքով Դատի մեռնի քեզիկ։ Եկել եմ հանդապ ձեր հալիսին թագավորին տենեմ։ Իմ հայոց թագավոր։